Այդ 10,000 դրամ թոշակառուին ինչա օգնելու։ Ճիշտ խոսանք, հա, ենթադրենք 2 կիլո միս առար դրանով։ Դա քո կյանքը չի փոխելու, չէ՞։ Դա ասել է եթեր։ Ուրիշ բան որ մի 100,000-ով բարձրացնեն։ Արդեն թոշակառուն կիմանա ինչ անի։ Թոշակը տան կիմանա, թոշակառուն կիմանա որտե ծախսի ինչ անի։ Ինքը կհասնի իր նպատակին։ Թող մենակ փողը տան, թոշակառուն կիմանա ինչ կանի։ Թոշակառուն էսօր կարող է լիարժեք ապրել, դուք ո՞նց Ոչ, եք ապրում։ պարտկանելով։ Պարտկանում եմ, թոշակստանում գնում պարտքերը փակում, նորից պարտկանում։ Ջես, թոշակը խանութի հետ չի խոսում, գների հետ չի խոսում։ Սարքեն 100,000 է, խանութի թվերը ավելի են բարձրացնելու։ Այս մեկ տարվա մեջ 5 անգամ խանութում գները բարձրացել է։ Իսկ թոշակը նոր են որոշել բարձրացնել։ Դեղին չի հերիքում թոշակը, ոնց կարող է որտե ծախսես։ Թորներ ունես, երեխեք կա, ծնունդա, ոնց կարելի է։ Ինչքան փողը երբեք շատ չի լինում, ինչքան էլ տան էլի քիչ է։ Ծախսելու տեղ միշտ էլ կա։ Օր-օրի թանկանում է, էլի, օր-օրի։ Ամեն ինչը թանկանում է։ Էժան բան չկա։ Մի քանի ապրանքատեսակ կթվարկեք։ Դե դուք ինձնից լավ գիտեք, ես ինչ թվարկեմ։ Հենց ամեն ինչն էլ թանկ է, էլի, որն է էժան։ Տենց բան կա, որ էժանանա գնալու։ Մենակ թանկացում է։ Մտեք խանութ նայեք, էլի գները։ Ես սուպերմարկետ մտեք, կամ բոլոր խանութը մտեք, սաղ էլ նույնն է, էլի։ Բացի թանկացումից էժանացում չկա։ Դե ագարակը Բամբեին ասते ամեն ինչ թանկ է ազիջը։ Հատկապես որ ապրանքատեսակներն են թանկացել, որ Մսի կիլո։ Դարելա 4,500 դրամ։ 1000 դրամ էր, տես որտեղ է գնացել ասել։ Բայց դա սազում է։ Ինքն էլ որ ուզում ես ճիշտ իմանաս, դա ոչ սովետի, ոչ մեր երկրի միսել է, Աֆրիկայից է, ծովից, մովից անասուն են բռնում, մորտում գարան միսա, ասատի հերանից է, հիմա գարկալի գարան միս եք ծախում։ Չէ, ախել բան, չեմ կարող ասում, էլի տակից գլուխ սա խալտուրա է, էժան բան չկա, էժան բան, կաթը, սարքել են 500 դրամ, ես եթե լինեմ ղեկավար, ասեք մեր տան ղեկավարը ես եմ, չթողնի, որ են պամիդորա, չգիտեմ են, լյուբոյ բանը բերում են, ծախում ինքը իր ցանկացած գինը դնում, խոսք ունենք 50,000 թոշակ են տալիս, 150,000-ի փող են հավաքում, հետը կարտոշկա կանֆետ ստանում, կինս հիվանդա, 87 տարեկան կինա, ուրիշ կանֆետ չի սիրում, չի ուտում, 1500 են հիմա դարել 2550 դրամ, բայց դա չեն տեսնում, ղեկավար չկա դրա համար, հսկողություն չկա։ այսինքն ապրանքները շատ են թանկացել։ Շատ, մանման մեր ես ագարակում, մի հացը ինչա 320 դրամ, որ մի կիլո չկես կիլո չկա, հետը պաժարսա, ես խանութում, գնա նայ է, ինչ մանա, ես մեկը հանցա, ինչ են ասում, թազը ես ունիվերսալը բանը խանութ թխում են, դա էլ ոչ ուտում է, ոչ բանանում, կոշտ, ոնց է պադոշել է։ Թալանում են, 4 կողմից թալանում են, 4 կողմից բանում, գլուխ չես ընգում, հով ինչ անում։ Ես որ գլուխ չեմ անում, դա ոչ մի բան։ 36 թոշակ է տալիս, 36,000 դրամ, ժողովուրդը սոված ծախ, Երևան, ստեղել կան։ Բայց պարքևաբճարը 3 միլիոն փող է տալիս, նստած իրաց տեղը միլիոն մանետ փող է ստանում։ Հա, ինչի համար է տալիս այդ։ Եկել վեցուց դա կնիցից բաժանվում եմ, ուզում է փախնի, ինչի փախնի դուս անգամ։ Դեպուտատի արածը որն է, ճիշտ ասում այդ մարդը, դեպուտատի արած գործը որն է, կարամ ցույց տամ։ Ամեն մարդ իր բիզնեսի հետևից գնում է, իրանց բիզնեսները անում են, հələ մət կռիվն անած գոյժողում, ամեն ճիշտ է ասում։ Այդ պարքևավճարը ոտվել է այնքան կարիքա որ մարդիկ կա, դեպուտատին փող պետք չի որ հաշվում ես իր տարեկան ինքը որ հաշվետվություն է տալիս 10 միլիոն մենակ բան է ստանում։ Ասա,
դեպուտատի աշխատավարձ է ստանում։ Չհաշված կողքի բիզնեսները, կնիկ առանձին ինքը այնօր ցույց են տալիս մարդու կնիկ 50 միլիոն փող էին։ Չգիտեմ, մոռացամ 50 միլիոն փող էր կազմում բանը։ Բարեկամաճար 21 50 միլիոն, իսկ այդ կարիքավորին 50 միլիոն դաշ չի կարա հաշվի ուղղել։